Miss Հայուհի 2018 Բացահայտիր քո հայուհուն։ Ոյ, դնեմ էլի։ Սպես, սպես ավելի կանացի եմ զգում։ Վերջապես մեկնարկել է Միս Հայուհի 2018 գեղեցկության համահայկական մրցույթը, որին հայտ են ներկայացրել 18-ից 28 տարեկան հայուհիները Հայաստանից և աշխարհի տարբեր անկյուններից։ Նախընտրական փուլերի արդյունքում ավելի քան 200 մասնակիցներից ընտրվել են 21 հայուհի, նրանցից մեկն էլ Արենա Զեյնալյանն է Թեհրանից։ Որ եկել եմ Հայաստան, ոչ, ես արդեն տարին 3 անգամ մեկնում եմ։ Գալիս եմ Ասիան։ Ուղղակի շատ հոգեհարազատ է։ Սիրտս շատ-շատ կարոտում է, երբ որ չկամ, երբ որ վերադառնում եմ, շատ լավ եմ ինձ զգում։ Բայց այս անգամ շատ տարբեր է։ Մի հատուկ զգացում ունեմ, շատ ուրախ եմ, որ մասնակցելու եմ մրցությանը, ուղղակի ուրախ եմ փորձառության համար։ Արդյունքները հետաքրքրում է իհարկե, բայց փորձառությունը շատ մեծ փորձառություն է լինելու։ Շատ ուրախ եմ, որ իմ հայրենիքում եմ, մայր Հայաստանում, շատ ուրախ եմ, որ մասնակցում եմ։ Դա արդեն ամեն աղջիկների գեղեցկուհիների համար հաղթանակ է իմ կարծիքով։ Հաջողություն եմ մաղթում աղջիկներին, գեղեցկուհիներին, ինքնավստահություն, լինենք հաջ, ինքնավստահ, իրանք արդեն հաղթել են։ Արենա Զեյնալյանը միացավ հայուհիներին, կայացավ հանդիպում կոշիկի և հագուստի դիզայներ մոդելավորողների ոչաբանների հետ։ Հայուհիներին անակնկալներով և փորձություններով հագեցած ճանապարհ է սպասվում։ Իսկ մինչ այդ նրանց կհյուրընկալի նկարչուհի, ազգագրագետ, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Լուսի Կագուլեցին։ Ա
ամուսնանալով Յուրա Սամվելյանի հետ նպատակ ունենացա գնալ Նախիջևան եւ վերել ընդեղից արժեքներ, որոնք գտնում էին թուրքերի մոտ։ Դրանք գոտիներ էին, պավանդյա իրեր էին, ակարպետներ, արծաթյա իրեր, զարդեր, տարազներ, ամենքը էին ինչ-որ թուրքերը թալանել էին, որովհետև երեխա ժամանակ ես տեսնում էի, թե ինչպես էին թրքուհիները կրում այդ ամբողջ զարդերը, վշապով զնոսները ոսկյա, եւ ամեն անգամ ափսոսանքով էի նմ, որ դրանք հայուհիներն են կրել, եւ ասում էի, ինչու համար պետք է իրենք դա կրեին, եւ ամեն անգամ ասում էի, Աստված իմ, ես պետք է փող աշխատեմ, ու դա ես կարողանամ գնել ու վերել Հայաստան։ Այս հանդիպումը դարձավ մրցակիցների ծանոթության սկիզբ, իսկ որոշ հայուհիներ հստրեցին արդեն ընկերանալ։ Մենք ծանոթացել ենք այստեղ եւ շատ շուտ մտերմացանք։ Եվ հուսով ենք այս մտերմությունը կպահպանվի նաեւ մրցույթից հետո։ Կարծում եմ, չի խանգարի, ինչ պետք է խանգարի, ինձ թվում է հարաբերություններին, որովհետեւ արդեն կլինի ճշնամանք, իսկ մենք բարի ենք եւ միայն տարածելու ենք բարին, թե տևելու է ընդամենը 1 օր, իսկ ընկերությունը, այդ հարաբերությունները միշտ մնալու են կյանքի ընթացքում։ Ես շատ հիացած եմ, ես շնորհակալ եմ, որ Միս Հայաստան կազմակերպությունը տվեց ինձ սենց հնարավորություն ավելի մոտ ծանոթանալ իմ հայկական ինչ-որ բնույթի հետ։ Ես ճիշտ ասած չէի իմանում այս տեղի մասին, բայց այսուհանդերձ ես բոլորին կասեմ եւ անպայման խորհուրդ կտամ անպայման գալ եւ ավելի մոտիկ ծանոթանալ մեր մշակույթի հետ։ Ինձ ամենաշատը տպավորեց հենց Տիկին Ագուլեցին եւ այն խարիզման, որը ինքը հենց մեզ փոխանցեց, այդ հայ կնոջ կերպարով, իր արժեքներով ու այն ամենով, այն գործով, ինչ որ ինքը կատարում է իր այս ամբողջ հավաքածուով, որով փորձում է պահպանի այն արժեքները, որոնք մենք կորցրել ենք Նախիջևանում, բայց մենք կարող ենք դա զգալ եւ դա մենք ինքներս էլ գրելով այդ մշակույթը կարող ենք փոխանցել ուրիշներին։ Շատ հիանալի զգացում է, հենց որ ներս մտա, հայ շունչ կա այս վայրում, շատ ինձ լավ զգացի, հատկապես նկարչությունների բերումով, ինձ շատ հոգեհարազատ են նկարչությունները, շատ գունավոր են, շատ սիրուն են, չէ որ ես ինքս էլ նկարիչ եմ, շատ եմ հավանում, շատ լավն է, լավ զգացում ունեմ։ Սկզբան է, որ եկա, զգացի, ինչքան հին ազգ ենք, ավանդապաշտ, այստեղ նույնպես գտա իմ սիրելի գործիքը եւ դրա համար շատ երջանիկ եմ։ Ընդհանուր շատ նայում ես նկարներին եւ ապշում ես, զգում ես պատմությունը, ժամանակը ինչպես է անցել եւ շատ ուրախ եմ, շատ բան տվեց ինձ այսօր այստեղ գտնվելը։ Լուսիկ Ագուլեցու տուն թանգարանում ես եւս մեկ անգամ պարտացա, որ ես հայ եմ ծնվել։ Մեր ֆիդայական զենքերն Մոսին, Ֆրդանկան, այ վերևից երկրորդը նոր Նախիջևանից է բերված, ինքը եւ ձեռնափայտ է եւ սվին է մեջը։ Այս գլխարկը շատ սիրուն է, ես ինքը ազգային զգացում է տալի մարդու, շատ հոգեհարազատ է։ Ինչ գեղեցիկ է, ուզում եմ միշտ իմ վրա լինի, ինչ գեղեցիկ է, շատ լավն է։ Հետաքրքիր զգացողություն է, այսինքն, չգիտեմ, հայ կնոջը բնորոշող ավելի երևույթը կանացիություն հաղորդող ինչ-որ մի բան։ Հայուհի եմ տեսակ զգում ավելի, քան կայ, անսովոր է ու շատ հաճելի։
տպավորված եմ, անչափ տպավորված եմ, որ մի կին պահել այս ամենը, իր ամուսնու հետ ամեն տեղից պեղել է, գնել է, ու փորձել է ավելի շատացնել, այդ ամեն ինչը փոխանցվել է սերնդե սերունդ։ Այդ բանը, որ շատ հնուց եղել են այս ապրանքները, և ովքեր են նրանց հետ գործել, ովքեր են նրանց ձեռ տվել, շոշափել, զգացումները, էներգիաները իրանց մեջ այսպես ունեն, ճիշտ կարծես թե իրանք ամեն մեկը յուրահատուկ մի մարդ է և խոսում է, միայն լեզու չունի, շատ հետաքրքիր է, շատ լավն է, և մտածում ես թե ովքեր են տեսել, ինչքան տարիներ են տեսել իրենց, շատ լավն են։ Մրցույթում ես ցանկանում հաջողություններ, ամենակարևորը, դա ձեզանից է կախված, ձեր մտքից, ձեր բանականությունից, կարևորը ձեր բանականությունը ճիշտ գործի, հասկանում եք ձեր էությունը ինչքան է դա աշխատում, ինչքան է ցանկանում ներքինից, չլինի չարություն, չլինի նախանձ, ամենակարևորը ձեր մեջ իշխի սերը։ Ովքեր են այստեղի պայքարելու Միս Հայուհի տիտղոսի համար։ Ովքեր են աչքի ընկնելու իրենց ներքին և արտաքին գեղեցկությամբ։ Ովքեր են փայլելու իրենց տաղանդով։ Ով է դառնալու ձեր ընտրյալը։ Հարցեր, որոնց պատասխանները կգտնեք օրագրերում։ Միս Հայուհի 2018 Բացահայտիր քո հայուհուն։